Ղարաբաղում այսօր նշանավոր օր է 1988 թվականի հենց փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզխորհուրդն ու Շամյանի շրջանային խորհուրդը որոշում կայացրեցին մարզը Ադրբեջանի կազմից դուրս բերելու եւ Հայաստանի հետ վերամիավորելու մասին։ Փետրվարի 20-ը ոչ միայն տոն է համարվում Ղարաբաղում, այլ նաեւ Ստեփանակերտի հրապարակին կից փողոցի անվանումն է։ Հենց փետրվարի 20-ի անվան փողոցում այսօր անցորդները Ազատություն ռադիոկայանի հետ զրույցում կիսվեցին իրենց հիշողությունից ներով գնահատեցին անցած 24 տարիները եւ անկեղծորեն պատասխանեցին, թե արդյոք այսօր ունեն այն, ինչի մասին երազել են ու պահանջել։ Ինքան են գո։ Ես միշտ ասում եմ, ես շատ մարդ հələ հավան չունի, բա հաղթանակ են, բա բելի պարտված են ինք մեր հələ հիշ կներ։ Լող լավ են նան առանձին անկախ պետությունն նախագահոն ինք վեր շապետոն ինք Այն ամեր հոգսը կշուղնեմ լողկա։ Իհարկե հիշում եմ, ամբողջ ես հրապարակի առաջ մարդիկ են լծվել։ Եվ եկել են ես ուրեմն նույնիսկ Ադրբեջանից եկած ոստիկանները սաղ մեզ շրջապատելին, այսպես ձերքերով պահել չին թողնում, որ մոտիկանանք ես կարավարական շենքին, բայց մի նույն ամեր ժողովուրդը չվախեցավ, կատարեց իրինը, այո, իհարկե լավ եմ հիշում, շատ լավ եմ հիշում։ Այդ նույն օրը 84 թվականին, ստեղ 50,000-ից շատ մարդ հայալ կաղնած, ու եթե չլինեին այդ 50,000 մարդը, այն ժամանակվա պատգամավորնին, հունց վեր իշխանությունը ուզելիս այլ ընդ ել կկվիարկեին, բայց ուրանք ժողովուրդից վխեցալը, այդ պենը ու կվիարկալքով մեծ ամասությունը, բայց լալա պատգամավոր ուրիր դեմ ալալ, վավշետը գոհում վեր մեր քաղաքը գիրեցկանում ապեն, պրոստը վեր սոցիալապես մեր ժողովուրդը պատար, քյասիպը, տետայա ինձ պենան։ Մուկ հաղթանակը տարալը մարդի դաշտում, բայց քաղաքական դաշտում կարելի ասել տան էլեկտուալ, ես վերջի տարում նա վեր հիչվեր մի քանի պենի առաջ են ընգալ, այլ կախվածա ամբողջ աշխարհի քաղաքական դաշտից։ 20 տարի առաջ մուկ ինչ նպատակնի ու ինչ երազակնի լալա, հա, տա այսօր չկա։ Ճիշտ ասած գողոք վեր մուկ գրեցակ մեր տերիտորան ազատիկ, բայց կարելի ասած ինչ սոր վայրան գործ չկա վեր մարդան։ Ժողովրդ ազատության մեջ է։ Երազան վեր ես կրել վեր ավոր, հաղթանակ գտանիք մուկ կարի կաղթանիք։ Դե հիկո վեր դանք լավինի յարկը գողոք։ Հինի մակ վր հայեր են խոսում, այլ ասկի լուջ վարճուկ խոսում։ Դե լավը, այնքան որ անկախացրենք, բայց վակատների կողմ։ Դա ձեզ ինչ հատվել ձեր կանքում։ Անկախություն։ Այդքան էլ լավ չի։ Ինչի՞։ Ցանկալի չի, այն ինչ որ սпасալունք մունք հիմա դա չկա։ Լավ չի, ամեն ինչն էլ լավ չի։ Փոխվատա։ Ահա ճիշտ է, իհարկե որ ճիշտ ենք արել, 1000%-ով ճիշտ ենք արել, իհարկե որ չենք փոշմանում, եւ միջևերջը կգնանք այդ դեպի հաղթանակ։